Հոկտեմբերի 28-ն է, Արմավիրի մարզում ենք։ Վարդանաշեն Արազապ գյուղամիջյան ճանապարհին ենք, Վարդանաշեն բնակավայրի վարչական տարածքում, որտեղ քիչ առաջ ոչխարաբուծությամբ զբաղվող ընտանիքի անդամները հայտնաբերել են մոտ 18 ոչխար սատկած ու պատճառը եղել է 10,000 վոլտ հոսանքի լարի պոկվելու հետևանքով ոչխարների էլեկտրահարվելը, հոսանքահարվելը։ Ըստ նախնական տեղեկությունների միայն 18-ը չեն, այստեղից բավականին հեռավորության վրա նույնպես տերերը հայտնաբերել են մեծ թվով ոչխարների, որոնք անասնաբուժը հայտնել է, որ հնարավոր չէ, որ նրանք կենդանի մնան, նրանք նույնպես կսատկեն։ Ցավալի է, որ դեպքը տեղի է ունեցել ճանապարհի երթևեկելի գոտում, որտեղով անցնում է այդ 10,000 վոլտ հոսանքը եւ չէր բացառում, որ հնարավոր է ոչխարների տեղը լինեին նաև մարդիկ, անցնեին եւ հոսանքահարվեին։ Թե ով է փոխհատուցելու գյուղացու վնասը, երևի այդ հարցով տուժածներին օգնության ձեռք կմեկնեն մարզպետարանը, Արմավիրի մարզպետարանը։ Դեպքի վայր են ժամանել պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի պարեկներն են այստեղ, գումարտակի հրամանատար Վանիկ Սաղոյանի գլխավորությամբ տեղում են նաև համայնքային ոստիկանության Արմավիրն է, թե Էջմիածինը։ Արմավիրի ոստիկանության Արմավիրի ոստիկանության բաժնի ծառայողները այս պահին փորձում են լրացուցիչ ճշտել, թե ընդհանուր քանի ոչխար է սատկել։ Էլեկտրոցանցը եկել է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության Մուսալեռ մասնաճյուղից եկել են, հոսանքազրկել են։ Հիմա տեսնենք։ Այս լարերն է։ Այս լարերն է, որ պոկված են եղել, տիրություն չեն արել, էլի, եթե ժամանակին տիրություն անեին, կարգավորեմ մի վայրկյան կներես։ Տես լարերը։